ուզում տեսնենք, բայց իրականում սատանան իր ստրատեգիան փոխել է։ Ես ձեզ ասեմ, ինքը գալիս է ժպիտով, կեղծ հոգատարությունով, այ ինքը գալիս է, չգիտեմ, կիսաճիշտ խորհուրդներով, շատ հաճախ գալիս է քեզ հարազատ մարդու դեմքով, գալիս է նենց դեմքով, որ գիտես ինչ կա, ես քո լավն եմ ուզում։ Հա, դու չես էլ պատկերացնում, բայց կամաց-կամաց գիտես ուր է բերում այդ, զգում ես, որ արդեն այդ կեղծ հոգատարությունը արդեն քո վրա իշխում է, ու չես կարողանում իր տակից դուրս գաս։ Այդ կեղծ հոգատարությունը, այդ ուրախությունը չի ուրախանում, երբ որ քո մոտ մի բան ստացվել է։ Ու կամաց-կամաց դու հասկանում ես, որ այդ այն չէր, ինչ որ դու սկզբից պատկերացրեցիր։ Որովհետև սատանան, ասեմ, ստրատեգիան փոխել է, ուրիշ ճանապարհ է գտել, հատկապես քրիստոնյաներին լացացնելու։ Ես գնալով ավելի շատ եմ վերջերս հանդիպում լաց